Հաղթական կյանք Հիսուս Քրիստոսին որպես ձեր հաղթողին ընդունել եք, ապրում եք հաղթական քրիստոնեական կյանքը։ Առաջի Կորինթացիների 15:57-ում հետևյալն ենք կարդում. Գոհություն Աստծուն, որ տվեց մեզ հաղթությունը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Հաղթական եք։ Քրիստոնեական կյանքի ամենատխուր փորձառությունը մեղքի առկայության ու դրա ուժի հարցն է։ Այսօր Սարի գագաթին լինել, վաղը ձորում, այսօր Հռոմեացիս 8-րդ գլխում լինել, վաղը 7-րդ գլխում, այսօր խոստացյալ երկրում, վաղը դարձյալ անապատում, այսօր հաղթական, վաղը պարտված։ Սա, հավատացեք ինձ, իմ իմացած բաներից ամենատխուր փորձառությունն է։ Աստված հստակ կերպով ասել է. մեղքը չպետք է իշխանություն ունենա ձեր վրա։ Երբ Պողոսը հասնում է Հռոմեացիս 7-րդ սոսկալի գլխի վերջին, տագնապահար բացականչում է. Ինչ խղճալի մարդ եմ ես, ով պիտի ազատի ինձ այս մահկանացու մարմնից։ Պատասխանը գալիս է կարծես երկնքից եկող մի ձայնով. Գոհություն Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ուրեմն հաղթանակը հնարավոր է։ Մեղքի երկու դասակարգերը։ Մարդկությանը հայտնի մեղքի միայն երկու դասակարգ գոյություն ունի։ Նախ եւ առաջ նրանք, որոնք արտաքին մեղքեր ենք համարում, հետո ներքին մեղքեր։ Արտաքին մեղքեր ասելով նկատի ունեմ դրանք, որոնց հետ քիչ թե շատ ծանոթ ենք։ Օրինակ մարդասպանություն, հարբեցողություն, անբարոյականություն եւ այլն։ Հիմա արտաքին մեղքի մասին չէ, որ ուզում եմ խոսել, քանի որ եթե փրկված եք, ապա արդեն ազատված եք արտաքին մեղքից։ Իսկ եթե փրկված չեք, ուրեմն ապացույց չկա, որ մահից կյանք եք անցել։ Ես խոսում եմ ներքին մեղքերի մասին։ Ու ներքին մեղք ասելով նկատի ունեմ այն մեղքերը, որոնք միջին քրիստոնյան բոլորովին մեղք չի համարում։ Ես նկատի ունեմ այնպիսի մեղքեր, ինչպիսիք են մտահոգությունը, տագնապը, չներելը, ատելությունը, քինախնդրությունը, չարամտությունը, ցասումը, ջղայնությունը, նախանձը, կեղտոտ մտքերը, թաքուն մեղքերը, մեղքեր, որոնք մարդկային աչքի համար անտեսանելի են, ու բազում այլ մեղքեր, որոնք անդադար աճում են ու ճանաչում են պահանջում։ Սրանք այն մեղքերն են, որոնցից պետք է ազատվի քրիստոնյան։ Դուք մի մեղք ունեք, որը իշխում է ձեր վրա։ Կարող եք հաղթահարել այն մեղքերից շատերը, որոնց ենթակա եք, սակայն կա մեղքերից մեկը, որը ուր էլ գնաք, քայլ առ քայլ կհետևի ձեզ։ Որքան ժամանակ որ տեղի տաք, զիջեք այդ մեղքին, Աստված ձեզ օգտագործել չի կարող։ Եթե սրտումս անօրենություն տեսնեմ, Տերը չպիտի լսի ինձ։ Նա նույնիսկ չպիտի կռանա ու լսի քո ասածը։ Առանց մեղքի կատարելություն եւ սանձում։ Հիմա խոսում եմ առանց մեղքի կատարելության մասին։ Իմ ակնարկությունը մեղքը արմատախիլ անելուն կամ սանձահարմանը չի վերաբերվում։ Այս արտահայտությունները Աստվածաշնչում չկան, ուրեմն դրանք չեմ օգտագործում։ Կնախընտրեի 1000 անգամ մտքով սխալ լինել, իսկ սրտով ճիշտ, քան մտքով ճիշտ, իսկ սրտով սխալ։ Ավելի կնախընտրեի տեսականորեն սխալ լինել, իսկ գործնականում ճիշտ, քան տեսականորեն ճիշտ, բայց գործնականում սխալ։
Ես արդյունք եմ ուզում։ Ուզում եմ իմանալ, որ հաղթական քրիստոնյա եմ։ Երբ սանձահարման մասին եմ մտածում, հիշում եմ մի պառավ, Քուեյքրի և մի նորադարձի պատմությունը։ Այս երկուսը կողք կողքի կանգնած են, երբ զայրացուցիչ մի դեպք է պատահում պառավ Քուեյքրին։ Գրգռության ենթարկված պառավը այդ միջադեպի ողջ ընթացքում մեղմորեն ժպտում է։ Երբ վերջանում է ամեն ինչ, երիտասարդ քրիստոնյան, դառնալով դեպի պառավ Քուեյքրը, ասում է. «Չեմ հասկանում, թե ինչպես կարող էիր զսպել քեզ, երբ այդպես փորձում էին զայրացնել քեզ»։ Պառավը շարունակելով ժպտալ ու կարծելով, որ գիտի հաղթանակի գաղտնիքը, դառնում է դեպի երիտասարդ քրիստոնյան ու պատասխանում. «Օ, բայց դու չտեսար, թե ինչպես էին ներքուստ եռ գալիս»։ Բարեկամս, եթե եռում է, ուրեմն եռում է։ Եթե կա այդ եռ գալը, ուրեմն կա։ Եթե մարդկանց տեսանկյունից դիտվի քո այդ եռ գալը, որ կարողանում ես զսպել, շատ լավ է։ Բայց եթե Աստծո տեսանկյունից է դիտվում, պետք է պայթես ու վերջացնես, որովհետև կարևոր չէ, թե արտաքուստ ես եռ գալիս, թե ներքուստ։ Աստված ամեն բան տեսնում է։ Ու ներքուստ ես եռ գալիս, թե արտաքուստ, միևնույնն է, տանուլ ես տվել հաղթանակը, թե պետք կարողացել ես թաքցնել ուրիշների աչքերից։ Մեկ ուրիշ պատմություն հիշեցի։ Երկու տղաներ ըմբշամարտում էին։ Տղաներից մեկը մեծ էր, մյուսը փոքր։ Ի զարմանս բոլորին, քիչ անց փոքր տղան մեծին գետնեց, նստեց վրան ու նստած մնաց։ Նրանք, ովքեր կանգնած դիտում էին, զարմանում էին, թե ինչու նա չի վեր կենում ու թողնում, որ գնա։ Մի երիտասարդ է մոտենում։ «Լսիր, տղա», ասում է, «դու հակառակորդին հաղթեցիր, բայց ինչու ես վրան նստել, ինչու չես վեր կենում ու տղային ազատ արձակում»։ Փոքրիկ տղան ժպտալով նայում ու պատասխանում է. «Օ, զգում եմ, որ ուզում է վեր կենալ, պարոն»։ Տղան շատ լավ գիտեր, եթե հակառակորդը վեր կենար, ինքը կարող էր տակը հայտնվել։ Ուստի մտածում էր, որ ավելի լավ է պինդ նստի ու պահի ձեռք բերածը, քանի կարող է։ «Զգում եմ, որ ուզում է վեր կենալ, պարոն»։ Դուք երբևիցե զգացե՞լ եք, որ ուզում է վեր կենալ, թե խոսում եմ մի տարօրինակ բարբառով, որը հասկանալ չեք կարող։ Հասկանում եք, թե ինչ եմ ուզում ասել։ Մի շատ լավ երեկո եք անցկացնում, մի քանի քրիստոնյաներ եք հրավիրել ձեր տուն և ուզում եք լավ տպավորություն թողնել։ Հանկարծ մեկը ձեր ոտն է տրորում, ինչ-որ մեկը մի բան է ասում ձեր ետևից, մի երրորդը քննադատում է ձեզ, ու դուք սկսում եք ներքուստ եռ գալ։ Գիտեք, որ սոսկալի բան է ողջ կյանքում ստիպված լինել ապահովիչ փականի վրա նստել։ Ապահովիչ փականները սովորություն ունեն շարքից դուրս գալու անսպասելի պահերին։ Այնքան ուրախ եմ, որ գտել եմ մեկին, որը հսկում է իմ ապահովիչ փականի վրա այն ժամանակ, երբ ես գնում եմ իր գործն անելու։ Բարեկամս, Հիսուս Քրիստոսը կարող է քեզ ազատել քո ներքին բռնկումից։ Դոկտոր Սիմփսոնը, քրիստոնեական ու միսիոներական ուխտի մեծ հիմնադիրը, այսպես է արտահայտվում. ամեն ինչ Հիսուսի մեջ է ու Հիսուսը ամեն ինչի։ Այս փոքր թևավոր արտահայտությունը ամբողջ աշխարհով մեկ տարածվեց։ Հազարավոր ու հազարավոր մարդիկ, որոնք մինչ այդ փորձում էին հաղթել ինչ-որ ուսմունքի հավատալով, գիտակցեցին վերջապես,
որ հաղթանակը մի անհատից է կախված, ոչ թե ուսմունքից։ Ու այդ մարդիկ պարտությունից դուրս գալով արյունով գնված փառավոր հաղթանակի հասան։ Ուրիշներ, որոնք կարծում էին, թե հաղթանակը փորձառության մեջ է, նույնպես գիտակցեցին, որ հաղթանակը մի անձից է կախված ու նրանք նույնպես դուրս գալով պարտությունից հաղթանակի հասան։ Հին կտակարանից օրինակներ։ Հին կտակարանում հստակորեն ասված է հետևյալը. այս ճակատամարտում կռվելու կարիք չունենք, հանգիստ մնացեք ու տեսեք Տիրոջ փրկությունը, որ նա պիտի բերի ձեզ այսօր, քանզի ճակատամարտը ձերը չէ, այլ Աստծունն է։ Երբևէ լսել եք նման կռվի մասին։ Հասկանում եք, այդ գործը Աստված է անելու ձեզ համար։ Կռիվը ձերը չի, իրենն է։ Օ, եթե կարողանայի այնպես անել, որ յուրաքանչյուր մարդ ամեն քայլափոխին ասեր. կռիվը իմը չէ, Աստծունն է, դա կարտահայտեր պարտության և հաղթանակի միջև եղած տարբերությունը։ Հիշում եք, թե Հեսուն ինչպես գնաց Երիքովի պատերը ուսումնասիրելու։ Այնտեղ պատի տակ կանգնած մի մարդու հանդիպեց ու հարցրեց նրան. դու մեզ հետ ես, թե թշնամիների։ Ինչ պատասխանեց մարդը. ոչ միայն ձեզ հետ եմ, այլ որպես Տիրոջ բանակի հրամանատար եմ եկել այստեղ։ Ինչ ասաց Հեսուն։ Արդյոք պատասխանը սա եղավ. դե լավ, հրամանատար, ուրախ եմ քեզ տեսնելուց, բայց ես քո օգնության կարիքը չունեմ։ Մի բանակ ունեմ, Երիքովը շատ փոքր քաղաք է, առանց քո օգնության էլ կարող ենք գրավել այն։ Եթե այսպես ասած լիներ, Երիքովը երբեք չէր ընկնի։ Իսկ ինչ ասաց։ Ասաց. Տերն ինչ է ասում իր ծառային։ Իսկ հիշում եք, թե ինչ տեղի ունեցավ։ Տիրոջ բանակի այդ զորեղ, անտեսանելի հրեշտակները կանգնեցին պարիսպների վրա ու մի հրումով քանդեցին դրանք։ Բարեկամներս, Տիրոջ բանակի հրամանատարը հենց հիմա այստեղ է։ Նա ասում է. ձախողվել եք, ձեզ պաշարող մեղքը հաղթել է ձեզ։ Հիմա թույլ տվեք այդ գործով ես զբաղվեմ։ Թողեք ձեր ճակատամարտը ես մղեմ։ Թողեք ձեր կռվի հաղթողը ես լինեմ։ Ես կհաղթեմ թշնամուն ու հաղթանակի վարկը ձեզ կշնորհեմ։ Միթե սքանչելի չէր լինի։ Հիսուսին կուղարկեի դուռը բացելու։ Ահա մի փոքրիկ աղջիկ, որ վերջերս է փրկվել։ Փոքրիկ աղջիկ հարցնում է ուսուցչուհին. որտե՞ղ է Հիսուսը։ Աղջնակը մտածում է մի պահ, ուսուցչուհու դեմքին նայում ու պայծառ ժպիտով պատասխանում է. Հիսուսը իմ սրտում է։ Այո, ասում է ուսուցչուհին, Հիսուսը քո սրտում է։ Հիմա, փոքրիկ աղջիկ, ինչ պիտի անես, եթե սատանան վաղը գա ու թակի քո սրտի դուռը։ Նորից է մտածում աղջնակը ու վերջապես տալիս է այնպիսի պատասխան, որ հասուն քրիստոնյաներից շատ քչերի մտքով կանցներ։ Նա պատասխանում է. Հիսուսին կուղարկեմ դուռը բացելու։ Հիմա, բարեկամներս, ենթադրենք, որ չկարողացաք ըմբռնել հաղթանակի գաղտնիքը։ Վաղը սատանան գալիս է ու թակում է ձեր սրտի դուռը։ Դա ձեր հին փորձությունն է, ձեր վրա իշխող մեղքը։ Արագ դռանն եք մոտենում։ Սատանան կռանում է, նայում դռան ծակից ու տեսնելով, որ դուք եք գալիս, ժպտում է ինքն իրեն։ Անցյալում բազմիցս հաղթել է ձեզ ու գիտի, որ հիմա էլ է հաղթելու։
Դուռը կռնակի վրա չեք բացում, ոչ մեկը այդպես չի մեղանչում։ Դուռը մի թեթև եք բացում, որպեսզի կարողանաք բացվածքի արանքից խոսել սատանայի հետ։ Որպես համով պատառ, ձեր փորձությունը շուռումուռ եք տալիս, մտորում եք։ Քիչ հետո, մինչև գիտակցում եք, թե ինչ տեղի ունեցավ, սատանան ոտքը դնում է բացվածքից ներս, քիչ հետո աստիճանաբար ողջ մարմինն է ներս խցկվում։ Նա արդեն ներսում է։ Դուք դարձյալ պարտված եք։ Հիմա ենթադրենք, ըմբռնել եք հաղթանակի գաղտնիքը։ Սատանան դարձյալ գալիս է ու թակում է ձեր սրտի դուռը։ Այս անգամ դուք Հիսուս, Հիսուս եք բացականչում։ Այո, որդիս, ինչ է պատահել, հարցնում է Հիսուսը։ Հիսուս, սատանան է, ինձ ճնշող հին մեղքը։ Գիտեմ զավակս, պատասխանում է Հիսուսը։ Ինչ ես ուզում որ անեմ։ Հիսուս, կգնաս դուռը բացելու, ինքդ կպատասխանես սատանային։ Այո, զավակս, դու պարզապես նստիր այստեղ ու վստահիր ինձ։ Ես կգնամ ու գործ կունենամ քո հակառակորդի հետ։ Հիսուսը դռանն է մոտենում, սատանան դարձյալ կռանում է ու նայում է դռան ծակից։ Այս անգամ տեսնում է, որ Աստվածորդին է գալիս դեպի իրեն։ Նա գիտի, որ անցյալներում Հիսուսն հաճախ է հաղթել իրեն ու նորից է հաղթելու։ Հիսուսը լայն բացում է դուռը ու էլ սատանան չկա։ Հանգիստ վերադառնում է ու ասում է. Որդիս, դու հաղթեցիր։ Բայց Տեր, ես ոչինչ չարեցի։ Ինչ ես ուզում ասել դու հաղթեցիր ասելով։ Ոչ, զավակս, դու հաղթեցիր։ Բայց Տեր, ես ոչինչ չարեցի։ Պարզապես նստեցի, քեզ վստահեցի։ Դու տարար հաղթանակը։ Այո, որդիս, հետագայում դու եւ ես այսպես պիտի տանենք քո մարտերը։ Դու պիտի հանգիստ նստես ու վստահես ինձ։ Ես դուրս կգամ ու կմարտնչեմ։ Հետո կվերադառնամ ու հաղթանակի պատիվը քեզ կտամ։ Բարեկամս, միթե սա մարտնչելու փառավոր ձև չէ։ Միթե հիանալի բան չէ ունենալ մեկին, որը քո փոխարեն կռվի։ Գիտեք, որ դուք չեք վիրավորվի, երբ ուրիշը կռվի ձեր փոխարեն։ Ժամանակին վտիտ երեխա էի։ Այսօրվա նման մեծ, առույգ եւ ուժեղ չէի։ Երբեք ինքս կռվել չէի կարողանում։ Երբ ստիպված էի լինում կռվել, գտնում էի մի մեծ տղայի ու խնդրում նրան իմ փոխարեն կռվել։ Ու ինձ մնում էր հանգիստ կանգնել ու նայել։ Երբ չէի պարտվում, երբեք չէի վիրավորվում, միշտ հաղթում էի։ Հավատացեք, կռվելու հիանալի ձև է այդ։ Սակայն մեզանից այնքան քչերն են ուզում այդպես կռվել։ Մեզանից շատերը իրենք են ուզում կռվել։ Մենք պատրաստ չենք թողնելու, որ մեր փոխարեն մեկ ուրիշը կռվի։ Փոլ Ռեյդեր։ Ձեզանից շատերը ճանաչում կամ լսել են ամերիկացի մեծ ավետարանիչ Փոլ Ռեյդերի մասին։ Ես նրան իրոք շատ լավ էի ճանաչում։ Նա բազմիցս զանգահարել է ինձ Չիկագո գնալ իր մեծ տաճարում քարոզելու։ Երբ ինքը պիտի տեղ գնար ինչ-որ քրիստոնեական արշավի համար։ Բազմաթիվ անգամներ հանդիպել եմ մոտ 3000 հոգիանոց իր ունկնդիրներին ու տեսել, թե ինչպես է լցվում բեմը հրավերն ընդունող տղամարդկանցով և կանանցով։ Իմ հերթին հաճախ եմ նրան Տորոնտո հրավիրել իմ փոխարեն քարոզելու։ Փոլ Ռեյդերը ոչ միայն հիանալի ավետարանիչ էր, այլև հիանալի բռնցքամարտիկ։
Փաստորեն 35 անգամ ռինգ բարձրացավ ու ոչ մի անգամ նոկաուտ չեղավ։ Մի օր, երբ երեկոն իր հետ էի անցկացնում, հետաքրքրությունից դրդված հարցրեցի. «Պարոն Ռեյդեր, թույլ կտաք շոշափել ձեր մկանները»։ Մի տեսակ զարմացած նայեց ինձ ու ոտքի կանգնելով հանեց բաճկոնը, սոթ տվեց շապիկի թևքը, բազուկը ծալեց ու շուռ գալով դեպի ինձ ասաց. «Շոշափիր այստեղ»։ Զգացի նրա պողպատյա մկանները ու հիմա, մինչև այդ մասին եմ խոսում, դեռ զգում եմ դրանց ուժը։ Հիմա ենթադրենք, թե նա ինձ ասում էր. «Բարեկամս, քեզ բռնցքամարտի հրավեր եմ նետում»։ Ենթադրենք, ես էլ պատասխանում էի. «Շատ լավ, պարոն Ռեյդեր, ուրախությամբ ընդունում եմ ձեր հրավերը»։ Սակայն այս ասելով հաստատապես կիմանայի, որ նա երբեք չի խփելու ինձ։ Նա պարզապես մի թեթև կհարված էր ու ես ուշագնաց գետնին կտապալվեի։ Նա մի թեթև կխփեր ինձ ու աչքերիցս կրակներ կցայտեին։ Այնուամենայնիվ, ընդունում եմ մարտահրավերը։ Անմիջապես վազում գնում եմ նախկին ծանրաքաշ չեմպիոն Ջեք Դեմփսիին ու ասում. «Պարոն Դեմփսի, հանդիպում ունեմ Փոլ Ռեյդերի հետ, այն մարդու հետ, որը երբեք նոկաուտ չի եղել ու որը մի օր կարող է աշխարհի բռնցքամարտի ծանրաքաշ չեմպիոնը դառնալ։ Չէի՞ք համաձայնվի իմ փոխարեն կռվել»։ Պարոն Դեմփսին պատասխանում է. «Իհարկե, հաճույքով կկռվեմ ձեր փոխարեն»։ Դե, հանդիպման մեծ երեկոն հասունանում է։ Ռինգից հեռու հանգիստ նստում եմ բազկաթոռի վրա։ Երբեք նման վայրերում չեմ եղել։ Երբեք էլ չեմ ուզում լինել։ Սակայն գիտեմ, որ եթե լինեմ, ապա ռինգից դուրս կլինեմ։ Քիչ հետո հեռավոր անկյունում տեսնում եմ վարագույրների ետևից դուրս եկող պարոն Ռեյդերի հսկա կերպարանքը։ Երբ նայում եմ նրա պողպատյա մկաններին, ուրախանում եմ, որ ռինգի ներսում չեմ։ Հետո նայում եմ մյուս անկյունը, որտեղից դուրս է գալիս պարոն Դեմփսին։ Իհարկե, ոչ ոք չգիտի, որ մյուսը պարոն Դեմփսին է։ Բոլորը կարծում են, որ Փոլ Ռեյդերի հակառակորդը Օսվալդ Սմիթն է։ Դատավորը տալիս է իր հրահանգները ու մարտը սկսվում է։ Հանկարծ, ի զարմանս բոլորի, պարոն Դեմփսին տալիս է որոշիչ հարվածը ու առաջին անգամ իր կյանքում Փոլ Ռեյդերը գետին է տապալվում, նոկաուտ։ Հետո դատավորը բարձրացնում է մյուսի ձեռքն ու բարձրաձայն հայտարարում ներկաներին. «Օսվալդ Սմիթը հաղթեց»։ Հետո ամերիկյան ու աշխարհի բոլոր լրագրերի խորագրերը հաղորդում են նոր ծանրաքաշ չեմպիոն, աշխարհի ապագա ծանրաքաշ չեմպիոն Օսվալդ Սմիթ։ Լսիր, բարեկամս, ես հիմար կլինեի, եթե Փոլ Ռեյդերի հետ ռինգ մտնեի, որովհետև չէի դիմանա։ Բայց դու ավելի մեծ հիմար կլինես, եթե ռինգ մտնես սատանայի հետ, որովհետև հաջողության հավանականության նշույլն անգամ չունես։ 6000 տարուց ավելի է, ինչ սատանան այդ գործի վրա է։ Նա գիտի քո ամենաթույլ կողմը, նա շատ լավ գիտի ինչպես հաղթել քեզ, ու դու դեռ մտածում ես նրա հետ ոտք մեկնել։ Ինչ պիտի անես։ Պետք է անես այն, ինչ ես կանեի, եթե Փոլ Ռեյդերը մարտահրավեր նետեր ինձ։ Պետք է գնաս ավելի մեծ և ուժեղ մեկի մոտ ու խնդրես, որ քո փոխարեն ինքը կռվի։ Ու միակ անձը, որին ես գիտեմ, որ սատանայից ավելի ուժեղ է, դա
Տեր Հիսուս Քրիստոսն է։ Նա կարող է սատանային հաղթել, եթե նա քո փոխարեն կռվի, դու կհաղթես։ Կարելի է այսպիսի կյանքը ապրել։ Կարելի է այսպիսի կյանքը ապրել։ Այսպես ասեմ, եղել է, որ Հիսուս Քրիստոսը գոնե 1 րոպե հաղթանակ տված լինի քեզ։ Ասում եք եղել է։ Դե ուրեմն, եթե նա կարող է 1 րոպե հաղթանակ տալ քեզ, ապա ինչու չի կարող 1 օրվա, 1 ամսվա կամ 1 տարվա հաղթանակ տալ։ Նույն էլեկտրական հոսանքն է պետք տրամվայը 1 մղոն կամ 10 մղոն քշելու համար։ Դու մարդկոց չես, Աստված չի լարում քեզ ու բաց թողնում։ Դու կապ ունես հոսանք ունեցող լարի հետ։ Այնքան ժամանակ, որ Պետրոսը աչքը պահեց Հիսուսի վրա, քայլեց ջրի վրայով։ Հենց որ աչքերը Հիսուսից հեռացրեց, սկսեց սուզվել։ Երբ աչքերը դարձյալ հառեց Քրիստոսի վրա, նորից քայլեց։ Այն ժամանակ, որ երկաթը կրակի մեջ է, նույնքան ժամանակ կրակը երկաթի մեջ է։ Հենց որ կրակի վրայից վերցնես երկաթը, կրակը դուրս կգա երկաթի միջից։ Քանի կապի մեջ ես Հիսուս Քրիստոսի հետ, հաղթական ես։ Մայոր Վիտլը մի անգամ կարդալով «Քեզ կարիք ունեմ ու ամեն ժամ» երգը ասաց. Դա երբեք բավարար չի, ես նրա կարիքն զգում եմ ամեն վայրկյան։ Ու հենց նույն պահին նստեց ու գրեց. ամեն վայրկյան նրա սերը ինձ հետ է։ Միայն այն ժամանակ կլինենք հաղթանակած քրիստոնյաներ, երբ ամեն վայրկյան կապ ունենանք Հիսուս Քրիստոսի հետ։ Ինչպես անել։ Հիմա ուզում եմ, որ դու առանձնանաս Աստծո հետ։ Վերանայես անցյալի քո բոլոր մեղքերը ու կատարյալ և ամբողջական խոստովանություն անես, որովհետև նա ասում է, որ եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ է նա և արդար մեր մեղքերը ներելու։ Խոստովանված մեղքը ներված մեղք է։ Ներված մեղքը մաքրված մեղք է։ Նրա որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքից կմաքրի։ Առաջի Հովհաննու 1:7։ Ամբողջական ու կատարյալ խոստովանություն անելուց հետո, մաքրվելուց ու ներումն ստանալուց հետո միայն կարող ես Հիսուս Քրիստոսին ունենալ որպես քո հաղթողը։ Տարիներ առաջ նրան ընդունեցիր որպես քո փրկիչը։ Հիմա պետք է բաց անես սիրտդ ու նրան ընդունես որպես քո հաղթողը։ Իսրայելի որդիները ոչ միայն Կարմիր ծովն անցան, այլև Հորդանան գետը։ Դու կարող ես Կարմիր ծովը անցած լինել։ Դու կարող ես դարձի եկած լինել, բայց անցել ես Հորդանան գետը։ Հիսուս Քրիստոսին որպես քո հաղթողը ընդունել ես։ Դու կարող ես շնորհի մեջ աճել, բայց պետք է մի սկզբնական կետ լինի։ Մինչև չսկսես, ոչինչ չես ստանա։ Ամեն ինչ իր սկիզբն ունի։ Հաղթանակի համար սկիզբ է պետք։ Պետք է մի պահ լինի, երբ դուրս կգաս պարտությունից ու կհաղթես, երբ կթողնես անապատն ու խոստացյալ երկիր Քանան կմտնես։ Ինչ կլինի, եթե ձախողվես։ Թույլ տուր մի շատ կարևոր բան ասել քեզ։ Դու պիտի սկսես ապրել սպասելով, որ հաղթական կյանք կապրես, բայց նորից պիտի ձախողվես, պիտի հուսահատվես ու ասես. չի ստացվում, չեմ կարող հաղթական լինել։
Բարեկամս, լսիր։ Երբևէ տեսել ես մի երեխայի, որը քայլել է սովորում։ Ես տեսել եմ։ Ինչ է տեղի ունենում։ Դե երեխան ընկնում է։ Հետո ինչ։ Միթե մեջքի վրա պառկած է մնում ու ասում. Դե անօգուտ է։ Տեսնում եմ, թե ինչպես են ուրիշ մարդիկ քայլում, բայց ես երբեք չեմ կարողանալու։ Երբեք այդպես չի պատահում։ Մի լավ լաց է լինում, հետո անմիջապես վեր է կենում ու նորից է սկսում քայլել։ Հնարավոր է, որ դարձյալ ընկնի։ Գուցե մի շարք անգամներ, բայց ի վերջո մեկ էլ տեսար, քայլում է։ Ինչու ընկավ։ Որովհետև փոքրիկ սրունքները թույլ էին, պետք է ուժեղանային։ Նույնը քեզ է վերաբերվում, բարեկամս։ Քո հոգեկան սրունքները թույլ են։ Տարիներ շարունակ հաղթանակած չես քայլել։ Ուրեմն մի զարմացիր, եթե սկզբում մի քանի անգամ ընկնես։ Մի հուսահատվիր։ Հիսուսին ընդունել ես որպես քո հաղթողը։ Գովերգիր նրան ու ասա, որ ինքը տակավին քո հաղթողն է։ Ձախողությունդ խոստովանիր Աստծուն, ներողություն խնդրիր, ասա իրեն, որ հաղթել ես ուզում ու նորից սկսիր։ Ինչ տեղի կունենա։ Ի զարմանս քեզ, քիչ հետո կտեսնես, որ այլևս չես ընկնում։ Հիմա արդեն հաղթանակած քրիստոնյա ես, որովհետև Հիսուսը իր կյանքն է ապրում քո մեջ։ Չես կարող հաղթական կյանքը ապրել։ Հիշիր, որ դու երբեք հաղթական կյանքը չես ապրել ու երբեք հաղթական կյանքը ապրել չես կարող։ Միայն Հիսուսն է, որ ապրել է, ուրեմն ինչ է հաղթական կյանքը։ Հաղթական կյանքը քո ներսում ապրող Քրիստոսի արտացոլումն է։ Քանի որ նա քո ներսում ապրում է Սուրբ Հոգու զորությամբ, ապա նրա կյանքը քո ներսից դուրս կարտացոլա։ Մարդիկ կտեսնեն քո մեջ ապրող հաղթական կյանքը։ Գիտես, որ դու չես այդ հաղթական կյանքը ապրողը։ Դու գիտակցում ես, որ Հիսուս Քրիստոսն է ապրում այդ կյանքը քո մեջ և քո միջոցով։ Դու այն ապրել չես կարող, բայց նա կարող է։ Ուստի պարզապես թող, որ Աստված ապրի։ Հենց սա է հաղթական կյանքը ապրելը։ Նարնջի բազմահազար ծառեր եմ տեսել ու դեռ երբեք չեմ լսել, որ մի նարնջի ծառ ասի. այնքան եմ վախենում, որ նարնջի փոխարեն վայրի խնձոր աճի իմ վրա։ Նարնջի ծառը մեքենայորեն նարինջ է տալիս։ Երբեք չի սխալվում ու վայրի խնձոր չի տալիս։ Ինչու՞։ Որովհետև նրա ճյուղերի մեջ նարնջի հյութ կա։ Ինչ որ ներսում կա, այն էլ դուրս է գալիս։ Մեջի ավիշը նարնջի է վերածվում։ Նույնը քեզ է վերաբերվում։ Եթե քո մեջ իր փառավոր էությամբ Հիսուս Քրիստոսն է ապրում, արդյունքը հաղթական կյանքը կլինի։ Շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթանակ է տալիս։ Ինչպե՞ս։ Մեր ջանքերի շնորհիվ, մեր պայքարների։ Ոչ, Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, մի ուրիշի միջոցով, հաղթանակ Քրիստոսի միջոցով։ Դա պարգև է։ Դու այն վաստակել չես կարող, արժանանալ դրան չես կարող, նա է տալիս։ Քո ջանքերի միջոցով չէ, այլ նրա միջոցով է։ Եթե ուզում ես հաղթական քրիստոնյա դառնալ, պետք է նրան որպես հաղթող ընդունես։ Պետք է թույլ տաս, որ նա ապրի քո մեջ, եւ ապա աղոթի եւ Աստվածաշնչի ուսումնասիրության միջոցով
հարատև կապ պահպանես նրա հետ։ Ու երբ այսպես նրա հետ լինես, նա իրեն կարտահայտի քո միջոցով։ Դա կլինի հաղթական կյանքը։ Չես ուզում այդ։ Դե ուրեմն խոստովանիր անկումներդ ու Քրիստոսին որպես քո հաղթող ընդունիր։ Ապա թող որ նա քո մեջ և քո միջոցով ապրի իր փառավոր հաղթական կյանքը։ Կանես։ Արա ու արա այդ հենց հիմա։